Ու ռամագարի սունի է միջու համարա։ Նա գալի։ Արա, արա, վերդա։ Ծամլեվի դավլի։ Ծամլեվի դավլի։ Եղա բանիցը կել դիտամ մտքուն դաշիլեվի։ Մերերա։ Իման շաքարի մակո, իման ծնեվի մակո, իման իսա ու, իման իսա ու։ Մարագի դավա როგორ գիտա, պատարագի եղարա։ Օ։ Մոիխանես իսախալի մանկանա։ Բագարի դալեցիլիա։ Շախի ապա გასაღები თუა մատորիში ამოց։ Ախերիշի դա կլավիշ ծավ է, մի դիմի կուլ է։ Հայև է, մամա սաճեստանա։ Կլավ գաչերդեմ մի մել է նախ է։